չխոնարհվես ու չընկճվես ոչ մի անգամ մարդկանց առաջ։ Քեզ չեն ների, եթե ընկնես։ Եթե ընկնես, վերկաց նորից։ Քեզ բարձրացնող ձեռքեր չկան, վարիչեցնող ձեռքերն են շատ։ Չվախենաս ուժերներից, վախկոտներից վախեցիր միշտ։ Շներնել են առեծանում իրենց վախից։ Չհավատաս, բայց հավատա։ Չվստահես ու վստահիր։ Մի ականջդ բամբակ խցկիր, իսկ մյուսը հեռուպահիր լեզուներից շողոքորթող։ Վտանգավոր անտառ է սա, ամեն մեկը գաղտնիքիդ գող, ամեն մեկը ընկեր բարի։ Չէ երկմտես ու չշտապես, չէ նահանջես ընտրածուղուց։ Քեզ հետևող աչքերն անտես, մի օր թեև լեզու կառնեն և կմատնեն գաղտնիքդ սուրբ։ Եվ ձեռքերը, որ գրկում են, մի օր հաստատ կհարվածեն։ Պատրաստ եղիր ամեն ինչի, և ուրացմանը սպասելի, և սպասված հարվածներին, և գեղցիքին պատրաստ եղիր, և ստերի սուտ լինելուն, և սուտն իբրև ճշմարտություն քարոզողին հավատացրու, որ սուտ է նա, ճշմարտորեն։ Վայրի է դեռ անտառը մեր, ու բոլորը բարձրանում են ծառերն ի վեր, բայց քչերն են հասնում հասած պտուղներին, պայքարում այդ շատ շատերն են ընկնում վար։ Նա իր վերև պտուղները վայելողը լոկուժեղն ու խորամանկն է, սպասողը, առաջինը, որ բոլորին գցումեցած, իսկ երկրորդը հետևում է միշտ ուժեղին։ Հետևություն։ Բարի գալուստ անտառը մեր, ու զգույշ եղիր, օտար ընկեր։